Բարի երեկո, մեր իրականության ամենացավոտ կողմերից մեկը անտրամաբանական բաներն են. Երևույթներ, իրողություններ, դեմքեր, դեպքեր, որոնք ըստ տրամաբանության պետք է չլինեին, բայց տեղի է ունենում տրամագծորեն հակառակը։ Ու երբ անտրամաբանական բաները չգրված, բայց հաստատ գոյություն ունեցող ինչ-որ քանակից ավելի են լինում, այն շատերին նյարդայնացնում է, մի մասին էլ հուսահատեցնում։ Ասենք, երբ պարզվում է, որ սովորական թվացող մի պաշտոնյա 100 000 դոլարանոց մեքենա է վարում 8 միլիոն դրամանոց համարներով, դա անտրամաբանական է, որ կողմից էլ նայես, անտրամաբանական է ու վերջ, որովհետև եթե դա տրամաբանական է, ուրեմն նրա յենթական էլ պետք է 50 000 դոլարանոց մեքենա վարի, եւ սա այն դեպքում, երբ ոչ ինքը, ոչ էլ յենթական դրա հնարավորությունը տրամաբանորեն չեն կարող ունենալ։ Իսկ եթե ունեն, եւ դա ուրիշ տրամաբանության շրջանակում է, ապա նշանակում է, որ եթե այդ կառույցի, այդ օղակի պաշտոնյան ու նրա ենթական ունեն դրա հնարավորությունը, ապա ինչու պետք է այլ կառույցների այլ օղակներում նույնպես դրա հնարավորությունը չունենան։ Հետևաբար բնական արցադրում է առաջանում։ Իսկ ինչ ենք մենք հասկանում, երբ ասում ենք առողջ տրամաբանություն։ Դա հասարակության 99%-ի տրամաբանությունն է, որը տարիներ շարունակ պետք է աշխատի, որպեսզի այդ պաշտոնյայի ընդհանրը մեքենայի համարների գումարն ունենա։ Թե պաշտոնյաների, որոնց համար 8 միլիոն դրամ մեքենայի համարի համար վճարելը առողջ տրամաբանության շրջանակում է։ Հենց այդպես էլ պետք է լիներ։ Իսկ ինչու եք զարմանում, կամ էլ ջանդամը թե չեք զարմանում։ Դուք ձեր տրամաբանությունը մենք փող ենք աշխատում։ Маны, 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 мы не просим каши манны, мы достаточно гуманны и нежны. Маны, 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 мы не люди, а карманы, а карманам, как известно, денежки нужны. Эх, маны, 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 мы не просим каши манны. Եվս մի երևույթ, որը կարծեք թե անտրամաբանական է։ Ինչու կարծեք թե, քանի որ անտրամաբանական բաներն այնքան շատ են, որ սկսում ես կասկածել քո իսկ տրամաբանության վրա։ Իսկ միգուցե իմ տրամաբանությանը ինչ-որ բան այն չէ։ Օրինակ, երկրի չափազանց կարևոր փուլում է սահմանադրական բարեփոխումների։ Իշխանությունն ասում է, պետք է որոշակիորեն փոխել խաղի կանոնները, որպեսզի մեր բոլոր իսկ կյանքն ավելի լավը դառնա։ Ընդդիմությունն ասում է, այդպիսի բան չկա։ Իշխանությունն ուզում է փոխել խաղի կանոնները, որպեսզի իր կյանքն ավելի լավնա։ Ու հիմա, երբ թեման քննարկում է երկրի օրենսդիր մարմնում, առողջ տրամաբանությունը հուշում է, որ խորհրդարանում պետք է կարծիքների լուրջ բախում տեղի ունենար։ Պատգամավորները փաստարկված, հիմնավորված դիրքորոշումներ հնչեցնեին, վիճեին ամենատարբեր դրույթերի շուրջ, մեկը մյուսին ապացուցեր, թե ինչու և ինչպես այս սահմանադրությամբ իշխանությունը կարող է այնպես անել, որ լավ լինի բոլորի համար, ընդդիմադիրներն էլ բացատրեին, թե ինչու և ինչպես են իշխանություններն այնպես անելու, որ միայն իրենց համար ավելի լավ լիներ։ Մանավանդորեն քննարկումները ցուցադրվելու էին հանրային եթերով, ամբողջ ժողովուրդը հնարավորություն ուներ տեսնել այն, լսել մարդկանց տեսակետները, փաստարկներն ու հիմնավորումները և ինչ որ եզրակացություններ անել, վաղը հանրաքվեի գնալու համար։ Դա առողջ թվացող տրամաբանության շրջանակում։ Իսկ ինչ ենք մենք տեսնում իրականում, դահլիճը տիկնայք և պառնայք օրվա կեսից հետո գրեթե դատարկվում է։ Խորհրդարանի դահլիճը, որտեղ քննարկվում է սահմանադրական բարեփոխումների նախագիծը, կիսադատարկ է։ Մի քանի տասնյակ պատգամավոր հավես չունեն մասնակցել այդ քննարկումներին, շատ ավելի կարևոր գործեր ունեն, ասենք քյաբա բուտել, սաունայում քրտնել, բիզնեսներին տիրություն անել եւ այլն, լիքը գործ։ Вот поели, теперь можно и поспать. Ну вот поспали, теперь можно и поесть. Չնայած միգուցե դա նույնպես արդեն տրամաբանական է, միգուցե մենք սխալ տրամաբանություն ունենք, տրամաբանություն, որը հին է, որից նավթալինի օդ է գալիս։ Ի վերջո ժամանակները փոխվում են, չէ՞։ Եմ միգուցե տրամաբանությունը ժամանակի հետ նույնպես փոխվում է, ասենք մոդայի նման։ Ու մարդիկ, ովքեր զարմանում են պաշտոնյայի 8 միլիոնանոց համարների վրա, ովքեր չեն հասկանում, թե ինչու է խորհրդարանի դալիճը կիսադատարկ, արդեն հետամնաց են, միգուցե ամեն դեպքում առողջ եղեք։